Չի սպասում քեզ, Ալբերտ։ Ընկերությունում գործեր ունես։ Ճիշտ ասած, ես էլ չի սպասում, որ կգամ, բայց պատահաբար իմացա, թե ինչ է կատարվում ձեր տանը։ Ինչ է եղել է։ Ավելի ճիշտ արդեն անցել է, մի անհանգստացի։ Չէ, չի անցել։ Այդ գնդակը կարող էր երեխային կպնել կամ արփին։ Քեզ չտվա, որ իմ կնոջը երեխո համար ավելի շատ ես անհանգստանում, քան ես։ Ես իրանցից թանկ ոչ պետք չունեմ ես կյանքում։ Բայց ինչ-որ չի երևում, որ անհանգստանում ես։ Ճիշտ ես ասում, Ալբերտ, բայց Եվան իրան կորցրել էր ու չէր գիտակցում ինչ էր անում։ Պատճառները կարևոր չէ։ Կարևորն այն է, որ պատահականությամբ չի կպել մարդկին, բայց մահերդ պաշտպանել է ձեզ ու կարող էր նրա հետ շատ ավելի վատ բան լինել։ Էլ չի կրկնվի նման բան, Ալբերտ, ես ավելի ուշադիր կլինեմ։ Բայց ես տեսնում եմ, որ քեզ համար սովորական բան է մարդ սպանելը, սպանության մասին խոսելը, ահաբեկելը։ Մի քանի օր առաջ քո տղային էին առևանգել, դու հասկանում ես։ Հետո տանած մեջ իրար վրա կրակում են ու դու փորձում ես ինձ ինչ-որ ուրիշ բանով հավատացնել, հա՞։ Ես քեզ հասկանում եմ, Ալբերտ, բայց դու իրականում ամեն ինչն ես չգիտես ոնց որ կա։ Չէ, ուրեմն ես ուզում եմ, որ աղջիկս ու թոռս միաժամանակ մեր տանը մնան, մինչև ձեր տանը ամեն ինչ կարգավորվի։ Ես կլոծ եմ բոլոր հարցերը ու ես չեմ ուզում, որ դու անհանգստանաս։ Ուրեմն ես պնդում եմ, որ Արփին մեր տանը մնա։ Դա երեխայի համար էլ լավ չի։ Արփին ստրես է տարել։ Կարճ ասած, թող միաժամանակ մեր տանը մնան, վիճակը հանդարտվի, դու տանես։ Ես թվա պիտի չարարկես, որովհետև քո ընտանիքի անդամների ապահովության համար եմ ես դա անում։ Համաձայն եմ, Ալբերտ, ճիշտ ես ասում, բայց մի որոշ ժամանակով, թողական հետո մի քանի օրից հետ կանել եմ։ Գիտես ինչ, ես արդեն երեխա կորցրել եմ ու չեմ ուզում, որ դա քեզ հետ էլ պատահի։ Կարճ ասած, Արնու, ուշքի արի, զենքով կրվելու ձևերը վաղուց արդեն վերջացել են, հիմա պայքարի նոր ձևեր կան, հասկացար։ Կանենք տենց, Ալբերտ, կանենք։ Լավ, ուրեմն պայմանավորվեցինք։ Ժամանակին եկել ես։ Այսօր իմ առաջին աշխատանքային օրն է, բայց իմ համար բոլոր աշխատանքային օրերն էլ չեն տարբերվում մեկը մյուսից։ Ոշունելի է։ Ճիշտն ասած, այս աշխատանքը չի ինչի մասին, որ ես երազում եմ, բայց ինչ տապ աշխատանք է պետք։ Ու բացի դրանից ինձ ինչ պահանջվում է, ես կանեմ։ Իսկ որն է քո երազած աշխատանքը։ Այն, որտեղ ես եմ կայացնում որոշումներ, այլ ոչ թե զուտ կատարվեմ հանձնարարականներ։ Պատասխանատվությունից չես վախենում։ Չէ։ Դու առաջի օրը քո համարձակությամբ գրավեցիր իմ ուշադրությունը,
Ես առանց ծանոթանալու մյուսների տվյալներին առաջարկեցի քեզ կանչել։ Իսկ հիմա մտածում եմ մյուս թեկնածուների մեջ փնտրեմ այս աշխատանքին համապատասխան մարդ, որովհետև ափսոսում եմ քեզ։ Ես մի մեծ խանութ ունեմ, տրոնենի պաշտոնը Թափուրը, ինձ համարձակ մարդ է պետք, ուզում եմ քեզ վստահեմ։ Բայց… Դու առաջ կգնաս, իմ բիզնեսն էլ առաջ կտանես, կասկածում ես։ Չէ, ուղղակի այդ ձեր համար շատ մեծ ռիսկ է, դուք ինձ չեք ճանաչում։ Առանց ռիսկ շահույթ չի լինում, ես մտածում եմ, որ կարող եմ ռիսկի գնալ։ Լավ, իսկ երբ կարող եմ սկսել։ Այսօր վանից։ Լավ։ Արփի, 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 ուրեմն որոշված է, մի որոշ ժամանակ երեխայի հետ կմնաք այստեղ։ Պապ, ես չեմ կարող, Արնոն ինչ կմտածի։ Ինչ ուզում է թող մտածի, ինձ Արնոյի կարծիքը չի հետաքրքրում, կարևորը քո ու երեխայի անվտանգությունն է։ Ալյուրան է թող մնա, հա, եթե խնդիր կա, Արնոն չի ուզում, թող գա իրա երեխային վերցնի տանի։ Չէ, Ալյանան առանց ինձ այնտեղ չի մնա։ Դա արդեն ձեր գործն է, բայց դու մի որոշ ժամանակ երեխայի հետ կմնաս այստեղ, մինչև ես համոզվեմ, որ ոչ մի վտանգ չկա, ճիշտը դա է։ Եվ… Հալո, Արամ։ Վան, ոնց ես։ Դու աստեղ ոնց առաջին աշխատանքային օրդ։ Շատ խոստումնալից է, նոր առաջարկ եմ ստացել, խանութի տնօրին նշանակեցի։ Ինչ լավ բան ասեցիր, Արամ, շատ լավա, բա ինչ խանութա։ Չգիտեմ, հիմա նոր եմ գնում ծանոթանալ, կգաս հետս։ Հա, իհարկե կգամ, հիմա ղեկավարին տեղյակ կպահեմ ու դուրս կգամ, մենակ դու ասա որտեղ է խանութը։ Հառնա։ Երիկա, որ ոտոտ եմ գնի էտ տուն, ու դու մորանում ես ամեն ինչ ասել։ Եթե ես ամեն ինչ մորանայ, զանգիտ չէի պատասխանի, որովհետև ամեն ինչ շատ դա եմ ուզում, քո հետ ոչ մի կապ չունենալ, բայց ես անտեսանելի շղթաներով քեզ հետ եմ կապված, ու ոչ մի կերպ քեզնից ազատվել չեմ կարողանում։ Այդ շղթաների մասին մոռացել ես, որ հորդ հարցրելիս բողոքես։ Առնո, ես չեմ բողոքել, Ալյոնայի բերանից թռավ, ես էլ չկարողացա ոչ մի բան շղթել, ես ոչ մի բան չէի ուզում պատմել, ինձ դա հաճելի չէր։ Իսկ ինձ թվում է, դու Ալյոնային հատուկ ես տարել, որ քեզ արդարացնես։ Ես չեմ ուզում ինձ արդարացնել, ես արդեն հոգնել եմ վախենալուց ու արդարանալուց, ու ամեն ինչից եմ հոգնել, Առնո։ Դու ոնց որ շատ վստահ ես տարել հորդով անուն էր քո, բայց մի մոռացի քո սիրելի ամուսնակողը ու ինչերի ընդունել։ Դու մարդ սպանելու ես ընդունակ, ես դա շատ լավ գիտեմ, ինչ պիտի ասես, որ սպանելու ես ինձ, թե երեխուս ես գողանալու, ինչ-որ նոր բան ասա, Առնո։ Արդեն հոգնել եմ քո նույն տեքստերից։ Դու սկսել ես կասկածել իմ ասացների վրա, եթե ուզում ես քո համար նոր բաներ կմտածեմ։ Ես գիտեմ, որ դու ամեն ինչի ընդունակ ես։ Ճիշտ ես ասում, ես ամեն ինչ կանեմ, որ իմ կինը իմ կողքին մնա։
Այս պատմության հերոսը ես եմ։ Ու դու իմն ես։ Մենակ իմը։ Պարզը։ Քոնը լինելը ինչ է ենթադրում։ Որ առավոտից երեկո պետքա վախացնես ինձ։ Դրանով եմ քոնը դառնում։ Արդի, եթե պետք լինի, ես հետ այն աշխարհ կգամ։ Մենակ հետդ լինեմ։ Դու գիտես, որ դու իմ համար օդ ու ջուր ես։ Ու հանկարծ չփորձես, դու հորը տնից ինքնագործներությամբ զբաղվես։ Ոնց որ անցած անգամ, քո մոտ բնավորության գիծ է դառել։ Բարևձեզ։ Ես Արամ։ Ես արդեն տեղյակ եմ, եկեք ձեզ ցույց տամ սրահը, հետո ձեր աշխատասենյակը։ Լավ։ Համեցեք։ Հնարան, պատկերացնում ես քեզ ոլորտում։ Չգիտեմ ոն։ Բայց եթե վստահել եմ, դե արդարացնեմ այդ մարդու սպասելիքները։ Չեմ սիրում մարդկանց հուսախապանել։ Ճիշտ ես։ Ոնց ես ասում այս տնօրենի աթոռը։ Ա ոնց չէ։ Արամ, ինչ ես պատկերացնում, ես ինչ երջանիկ եմ քո հետ։ Գերեզմաններ։ Ես էլ կուզեի կայվանից չեմ գնացել։ Դե ակտերի գնանք։ Չէ, դե երեխեքը։ Ուզում եք ես մնամ երեխեքի հետ։ Ես հաճախ եմ գնում, դու հնարավորություն չես ունենում։ Գնա։ Կմնաս մամ։ Իհարկե կմնամ։ Գնացեք դուք։ Լավ, դե գնամ պատրաստվում։ Չես կարողանում հաշտվես, դժվար է, դուք շատ էիք իրար հետ կապված։ Ինքան էի ուրախանում, որ իրար պաշտպանում էիք, իրար հետ կիսվում, մայրդ էլ խանդում էր, իսկ ես ուրախանում էի։ Մարկը չկա, թվում է թե կյանքը շարունակվում է, բայց գնում ենք աշխատանքի ամեն օր, ապրում ենք, ուտում ենք, քնում, արթնանում, բայց մի բան հաստատ է, մարկը չկա, ու այդ պահից Արփի ջան, աշխարհը ինձ համար դարձավ սև ու սպիտակ։
կարծես թե օրեր են անցնում ու պիտի ամեն ինչ մոռացվի, բայց չի մոռացվում ու երևի մինչև իմ կյանքի վերջ ես միայն աշխարհը գունավոր կտեսնեմ, երբ կհիշեմ Մարկին։ Չին անգամ հասկացանք ինչ բանա մոտիկ մարդ գործնեն է, ինք սրան պատրաստ չենք, սրան հասկանամ միշտ այս կան ծաղոտալինելու, է միշտ էլ ծաղոտալինելու, այս որ սպանողին գտնեն գոնե կթեթևանա, չում, ես գնամ ընգստանամ, գնա, գնա երեխեք ես ասում, հանգստացի արի նախարճաշինք։ Այլ, գնա մեմ այմ ուտը։ Այլ, այլ, ես եմ արամ։ Հարֆի։ Կներես, որ կեզան հանգստացնում եմ, ուղակի ես էլ սենց չեմ կարողանում։ Ես ուղակի ասմամ Սոնային գտնեմ, նայեմ դրվաճկերի մեջ ու հարցնեմ ինչի համար։ Հետո իմ սեփական ձեռքերով կխեղդեմ դրան։ Հարֆի, ես էլ եմ դա շատ ուզում, ու մի մտածի, որ ես ոչինչ չեմ անում դրա համար։ Ես անպայման կգտնեմ Սոնային։ Ուրեմն խնդրում եմ գտի դրան ինչքան հնարավոր է շուտ։ Ես էլ չեմ կարողանում ծնողներիս տարապան կտեսնել։ Ճիշտ ամարկը էլ չկա, հիմա ոչ մի բան չես փոխի, բայց գոնե դրանով մի քիչ կթեթևացնես ցավը։ Մերոնք էլ կթեթևանան, որ իմանան հանցագործդ պատասխան է տալիս։ Հասկանում եմ ինչ ես ասում, Արփի։ Ես էլ եմ ամեն ինչ անում դրա համար։ Նորից քո կյանքը մտնում ու քեզ խանգարում եմ, բայց մերոնք մենակ այդ հույսով են ապրում։ Իրանց համար էլ ոչ մի կարևոր բան չկա այս կյանքում։ Ուզում են Մարկի հոգին հանգիստ լինի։ Դա միակ բաննա, որ կարանան են Մարկի համար։ Արփի։ Պարան։ Արփի, որտեղ ես, որ տենց հանգիստ խոսում ես։ Մերոնց տանը։ Ինչ-որ բան է եղել։ Ինչ ես տենց լարված։ Չէ, ամեն ինչ նույնն է։ Ոչ մի նոր բան։ Ուղղակի երբ ես մերոնց տանը չեմ լինում, իրանց վիշտ ինձ հեռախոսով չեն պատմում։ Բայց որստեղ եմ իրանց կողքին, չգիտեմ, ամեն ինչ իմ աչքով եմ տեսնում։ Ծնողներս հույսը կորցրել են։ Մարկը ոչ մի հույս չի թողել։ Հասկանում եմ, իմ ուզածնել է այդ, ես էլ եմ ուզում Սոնային գտնեմ, որ ինքը պատասխան դա ամեն ինչի համար։ Արամ, ես տնից հեռու ես
ուրիշ պրոբլեմներով եմ ապրում։ Բայց այդ տեսանյութից հետո հասկացա, որ չեմ կարող ասենց ապրեմ։ Պապան այսօր գերեզմաններում ասաց, որ կյանքը գույները կորցրել է։ Իսկ ես սենց չեմ ապրում։ Արփի, հանգստացի, մի լացի։ Ես մնացել եմ ապրելու ու չապրելու արանքում։ Ես չգիտեմ ինչ անեմ։ Ես ամեն ինչ կանեմ, որ դու ապրես։ Խոսք եմ տալիս, կգտնեմ Սոնային։ Դու պետք է նորից շարունակես ապրել։ Ես չեմ կարողանում քեզ սենց տեսնել։ Չպետք է կոտրվես։ Իմ զգացմունքները քո հանդեպ չեմ փոխվել։ Ամեն ինչ նույն։ Ես ամեն ինչի պատրաստ եմ, որովհետև չեմ ուզում, որ դու լացես։ Սիրում եմ քեզ, Արփի։ Ես ուզում եմ, որ դու իմանաս, որ ես միշտ քո կողքին կլինեմ։ Միշտ կաջակցեմ քեզ ցանկացած հարցում։ Գիտեմ։ Գիտեմ, որ դու կարող ես օգնել ու կօգնես։ Դրա համար հենց առաջինը քեզ զանգեցի։ Մեր նպատակը մեկն է։ Սոնային գտնելը։ Ու կգտնեմ, Արփի։ Ես ամեն ինչ կանեմ դրա համար, չկասկածես։ Կսպասեմ զանգիդ։ Կսպասեմ ցանկացած նորության առամ։ Խնդրում եմ, հենց մի բան իմանաս, ասա ինձ։ Լավ, անպայման կասեմ։ Արամ, իսկ եթե ամեն դեպքում ոստիկանություն դիմենք ու այդ տեսանյութը իրանց տանք։ Չէ, Արփի, չանես տենց բան։ Ես ուզում եմ ինքս ամեն ինչ ճշտեմ, հետո իհարկե Սոնային գտանք արդարադատության ձեռքը։ Լավ, Արամ, ես քեզ հավատում եմ։ Հենց նորություն ունենամ, անպայման կկապնվեմ քո հետ։ Իսկ հիմա հանգստացի ու մի լացի։ Ես ամեն ինչ կկարգավորեմ։ Ես ամեն ինչ կանեմ, Սոնան չի փախնի։ Ուսում ես։ Լավ, Արամ, առայժմ։ Առայժմ։ Ես արդեն եկար։ Հա, խամուտի թետ էի ծանոթանում։ Հետո հավանեցիր։ Հա, մի քանի հետաքրքիր բաներ եմ մտածել։ Ինչ ես մտածել այսքան շուտ։ Այ որ այսօր երեկոյան ինձ հրավիրես մի տեղ, այդ ժամանակ մանրամասն կպատմեմ քեզ, ինչ մարքեթինգային պլաններ եմ մշակել։ Անթողում նա մի ուրիշ անգամ։ Այսօր տրամադրություն չունեմ։ Բայց ինչի նոր լավ էիր։ Դուրը չի գալիս քո աշխատանքի վայրը։ Չէ, աշխատանքի հետ կապ չունի։ Ուղղակի հոգնած եմ։ Չես նեղանում, չէ։ Չէ։ Կքնեց իմ սենյակում։ Իսկ Ալյոնան? Մուլտանա եմ։ Դե լավ։ Գիտես ինչ եմ մտածում, Արփի։ Ինչ։ Մտածում եմ, քանի դու մեր տանն ես, որդ ամեն ինչ ասենք, ու էլ չվերադառնաս Առնոյի մոտ։ Քեզ թվում է, ես չեմ ուզում։ Ամենից շատ ուզում եմ այդ տնից փախնել։ Բայց Առնոյից վախենում եմ։ Վախնալ ոչ մի բան չկա։ Դու հիմա մեր տանն ես։ Հայրդ թույլ չի տա, որ Առնոն քեզ ինչ-որ բան անի։ Հետո, եթե Արամին էլ ասենք, որ երեխեն։ Մամ, վերջ։ Վերջ, մամ, թե մամ փակի։ Մոռացար երեխուս ինչ եղավ։
Քո կարծիքով երեխու գողությունը դա պատահականություն էր։ Մամ, ես համոզված եմ, որ այդ ամեն ինչը Առնոյի ձեռքի գործն էր։ Առավել ևս, քո վերադառնալը այդ տուն ինքնասպանությունն է, ես թույլ չեմ տա։ Ես այդ ամեն ինչը շատ լավ հասկանում եմ։ Մարկի գողանալը միայն նախազգուշացում էր։ Հետո ավելի վատ բան էլ կարող է լինի։ Ոչ մի վատ բան էլ չի լինի։ Ես քեզ ասում եմ, հայրդ մեզ կպաշտպանի։ Արամն էլ, որ իմանա, ինչ որ քայլերի կդիմի։ Ես չեմ կարող ռիսկի դիմել։ Ես դրա իրավունքը չունեմ։ Քանի անգամ փորձեցի Առնոյից փախչել։ Ու ամեն անգամ մի դժբախտություն պատահեց։ Արփի, մի քիչ համարձակ եղիր։ Հիմա մենք քո կողքին ենք, դու մենակ չես, էլ չես փախչում, մենք ամեն ինչ օրենքի սահմաններում կանենք, լսում ես? Չեմ, ինձ հույս մի տուր, որովհետև հետո իրականություն վերադառնալը ավելի ցավոտ է լինում։ Չոր մեկի սպասում ես? Չէ, տեսնում ովա։ Ես գնամ սուրջ ունեմ, ամգատին հրասեն գոյեք էրիս։ Չես ուզում գաս մոտոս։ Չէ։ Ես եկել եմ քեզ տանեմ, Ալենա։ Չէ, Արփին ասեց, որ մնալու ենք ստեղ։ Ալենա, դուք միշտ չեք կարող ստեղ մնաք, դուք մի քանի օրից պիտի տուն գաք։ Ես ուզում քեզ տանեմ, այսօր հատուկ գործերը շուտ եմ ավարտել, որ գնանք խանութներ։ Քեզ լիքը խաղալիքներ շորեր եմ ուզում առնեմ։ Չէ, չեմ ուզում, ես ուզում եմ մնամ Արփիի մոտ։ Այդ ո՞նց ես կարողացել նենց անես, որ երեխան չենց կար ժամանակում քեզ սիրիու մոտս չգնում։ Դրանում էլ եմ ես մեղավոր։ Չէ, ես մենակ ուրախ եմ, որ Արյունան քեզ շատ է սիրում։ Դու կարողանում ես նենց անես, որ քեզ սիրեն, օրինակ ո՞նց որ ես։ Մարկն բեր Արփի, երեխուն կարոտել եմ ուզում տեսնում։ Մարկը քնած է։ Ես ուզում եմ, որ դուք շուտ հետ կգտում։ Բայց դեռ շատ ժամանակ չի անցել։ Դա ընդհանրապես կարող չունի։ Դուք իմ ընտանիքն եք Արփին, ես ձեզ շատ եմ կարոտում, ես առանց ձեզ չեմ դիմանում։ Ես ուզում շուտ հետ կգտում, իմ տուն, ձեր տուն։ Ես նոր եմ հասկանում, թե ինչքան եմ Մարկի ներկայությանը սովորել։ Ես նոր եմ հասկանում, թե ոնց եմ անընդհատ ուզում, որ Մարկը կողքից լինի տանը։ Պապան քեզ պետք է ասած լիներ։ Հենց դրա համար չեմ ուզում, որ մերժեմ։ Մի քանի օր կմնաք ստեղ, հետո կգտնեմ։ Իսկ Արյունը պիտի տանը մնա, իր տանը, որ սովորի ինձ ու իր ընտանիքին։ Արփի, հնարավորին շուտ հետ եք գալիս տուն, առանց ձեզ տունը շատ դատարկ է։ Իտենց էլ չհասկացար, որ սովորելով չեն սիրում, երեխուն միս տիպի, թող ամեն ինչ իր հունով գնա։
Ձեզ կարող եմ նկարել։ Հայ հալքի։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Մի պահ որդվում էր սերս վերածվել ազզվանքի, բայց հիմա նորից ամեն ինչ հետ եկավ։ Մի վարկյան, հենց որ զգացի պետք եմ քեզ, հենց որ զգացի վատես մի անգամից ամեն ինչ հետ եկավ Արփի։ Ոնց ես? Նորմալ ան, քո մոտ ինչ կա? Սովորական ար, անցած անգամ մեր հանդիպումից բան չի հասկացա։ Մտածեցի, եթե ձերոս տանես կամ մի քիչ կզրուցենք, համ էլ քեզ կտեսնեմ։ Հա, շատ լավ կլինի, արի կսպասեմ։ Լավ, մի քիչ հետո կգամ։ Լավ։ Նորություն չունեմ, մեծ անդդ արդեն փնտրում քեզ զանգելու համար։ Վերջերս շատ զբաղված եմ լինում, չեմ կարողանում ժամանակ տրամադրեմ ընկերներիս, հատկապես քեզ։ Ինչի՞։ Գործիդ մեջ ինչ-որ փոփոխություն կա։ Չէ, Արփի, ինչ փոփոխություն։ Ամեն ինչ նույնն է։ Դե ուրեմն ինչի՞ չես հասցնում։ Ճիշտ ասած, ինձ թվում էր արդեն իմ մասին մոռացել ես։ Արփի, ոնց կարամ քո մասին մոռանամ։ Ես ամեն օր հիշում եմ քեզ։ Ուղղակի շատ խառն եմ լինում։ Լավ, Արփի, պատմի, տեսնեմ ինչ կա։ Ոչինչ բան։ Ամեն ինչ նույնն է։ Տարօրինակ կլիներ, որ իմ կյանքում ինչ-որ բան փոխվեր ու ես երջանիկ լինեի։ Արփի, տենց մի ասա։ Ի վերջո մենք ենք ընտրում, երջանիկ լինենք թե չլինենք։ Հավատս չի գալիս, որ հենց դու ինձ տենց բաներ ես ասում։ Դու շատ լավ գիտես, որ ամուսնության առաջին օրվանից ես ազատության մասին եմ երազում։ Հասկանում եմ, Արփի, բայց առնում քեզ շատ ա սիրում ու ամեն ինչի պատրաստ ա հանում քեզ։ Ի վերջո, ամեն մարդու չի չէ, որ բախտավիճակում գտնել նենց մեկին, ով խելագարի պես կսիրի իրան։ Ան ինչ ես խոսում։ Դու շատ լավ գիտես, որ Արնոն խելագարա ու իրա սերը իրա նման։ Ինձ տենց անառողջ սեր պետք չի։ Դու չէիր ասում, որ հեռանամ Արնոյից։
Հա, բայց արփի, նա կառնոն էլ իրա տեսակի մեջ է տենց, այդքան բանից հետո ինքը շարունակում է քեզ իրա կողքին պահել, ուրեմն այդ շատ մեծ սեր է, ճիշտ այս առաջ տենց չէի մտածում, բայց հիմա փոխել եմ կարծիքս, արփի բացի դրանից առնոն ամեն ինչ մի կողմ դրել ու քեզ գժիպես սիրում է ինքը, ինչ կարելի է կոչել այս ամեն ինչը, եթե ոչ սեր։ Դա սեր չի, դա աննորմալությունը։ Չգիտեմ արփի, բայց ես ես կյանքում մի բան եմ հասկացել, որ մենք պետք է պահենք ու պահպանենք այն մարդկանց, ովքեր սիրում են մեզ։ Ես տենց եմ կարծում, չգիտեմ։